Լքելով Ադրբեջանի օկուպացված Աղդամի շրջանը հայերը որոշել են այրել ամեն ինչ։ Նրանք իրենց հետ տանում են ամեն հնարավորը, հատում են ծառերը, սպանում են անասուններին։ Ընդ որում նրանցից շատերը հաստատում են, որ վերջին 10 տարվա ընթացքում են վերաբնակվել այս հողերում։ Նման իրավիճակ է նկատվում նաև Քելբաջարի շրջանում, որտեղ հայ բարբարոսները նույնիսկ ավերել են էլեկտրահաղորդման գծերը։ Ֆիզիկապես անհնար է ամեն ինչ տանել։ Դրա համար էլ ես որոշեցի այրել այն, ինչ մնացել է, որպեսզի ոչինչ չմնա ադրբեջանցիներին։ Հիշեցնենք, որ Ղարաբաղի վերաբերյալ Երակոմ հայտարարության համաձայն Հայաստանը արդեն վաղը պետք է Ադրբեջանին վերադարձնի Աղդամի շրջանը։ Ի դեպ 90-ական թվականների սկզբին էթնիկ զտումների արդյունքում ադրբեջանցիները ստիպված են եղել լքել իրենց տները, չկարողանալով իրենց հետ վերցնել նույնիսկ ամենաթանկը։ Հեռանալով ադրբեջանցիները չեն հրկիզել իրենց տները, քանի որ գիտեին, որ մի գեղեցիկ օր այնուամենայնիվ կվերադառնան հայրենի հողեր։